Ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովում քննարկվում է հարկադիր կատարումն ապահովող ծառայության մասին օրենքում սպասվող փոփոխությունների նախագիծը։ Մասնավորապես առաջարկվում է օրենքում լրացնել նոր դրույթ, որի համաձայն յուրաքանչյուր հաջորդ տարվա Հայաստանի Հանրապետության բյուջեով հարկադիր ծառայության համար կնախատեսվի պարգևատրման հավելյալ ֆոնդ։ Ձևավորման պայմանները, հաշվարկման և հատկացման հատկացվող գումարի առավելագույն չափը որոշման կարգը սահմանելու է կառավարությունը։ Կառավարության 2022 թվականի հուլիսի 21-ի համար 11:33 որոշմամբ հաստատված դատական և իրավական բարեփոխումների 22-26 թվականների ռազմավարության շրջանակում արդյունքային համակարգի վրա հիմնված ծառայության կատարողականի բարձրացման նպատակով 2022 թվականի սեպտեմբերից ծառայությունում գործարկվել է պարգևատրման պիլոտային ծրագիր, որը ըստ արձանագրված արդյունքների հաջողել է։ Պարգևատրման պիլոտային ծրագրի արդյունքում աճել է կատարողականի դրական ցուցանիշը, ասում է Լևոն Բալյանը, օրինակով հիմնավորելով ասածը։ Որպես օրինակ կարող եմ նշել 2023 թվականին ծառայության կողմից գրանցված կատարողական ծախսը նախորդ տարվա արդյունքին գերազանցում է 629 միլիոն դրամով։ Օրենսդրորեն անհրաժեշտ է ամրագրել պարգևատրման հավելյալ ֆինանսական միջոցների ներգրավման կառուցակարգը, ասում է փոխնախարարը։ Խոսքը 610 աշխատակցի մասին է, նախատեսվող առավելագույն ֆինանսավորման չափը 500 միլիոն դրամ։ Ընթացք տրված կատարողական վարույթների նկատմամբ իր կառչված կատարողական վարույթների հարաբերակցությունը պետք է լինի 40%, այսինքն տվյալ տարում, իսկ տվյալ ժամանակահատվածը հաշվարկվում է ընթացիկ տարվա առաջին կիսամյակը և նախորդ տարվա վերջին կիսամյակը, այսինքն այդ հաշվետու ժամանակահատվածը 1 տարին հաշվարվում է այս տրամաբանությամբ և այդ ժամանակահատվածում առնվազն 40% ընթացիկ տրված կատարողական վարույթների պետք է կարճված լինեն, իսկ կարճվածը դա փաստացի կատարումն է հիմնականում, որը համարվում է լավագույն արդյունք։ Առանց նախատեսվող ցուցանիշն ապահովելու ծառայողները պարգևավճարի իրավունք չպետք է ունենան։ Այժմ հարկադիր կատարողների աշխատավարձը տատանվում է 130-ից 180 հազար դրամի սահմաններում։ Օրինակ ավագ հարկադիր կատարողը, որի առավելագույն կոչումը մայորն է արդարադատության և ստաժի առավելագույն այդ ցուցանիշով հաշվարկված, մոտ 180 հազար է։ Սա է ընդհանուր աշխատավարձի չափերը։ Ալխազ Ղազարյանին պարգևավճարի տրամադրման կարգն է հետաքրքրում։ Արդյոք կարճված գործերի քանակով պարգևավճար տրամադրելիս կարճման հիմքն ուսումնասիրվում է։ Փաստորեն մենք կատարողականի հիմքով ենք վճարելու և ինչքան ժամանակ է հավը պարգևավճարը տևել։ Տեսեք, հաշվարկը ոչ թե արվում է կատարողականի տարական կտրվածքով, այլ արվում է ամսական կտրվածքով, ամսվա ընթացքում տվյալ հարկադիր կատարողը ինչ գործողություն է իրականացրել։ Կարճման վերաբերյալ, այո, իհարկե հիմքերը հստակ են, ինչ հիմքով է կարճվել կատարողական վարույթը, անդրադարձել ենք բացառապես կարճմանը, որովհետև դա վերջնական ելքն է կատարողական վարույթի և չհաշված ինչ-որ որոշակի բացառություններ չհաշված, այդ կատարողական վարույթները այլևս ենթակա չեն վերսկսման, այսինքն համարվում է, որ նա վերջնականապես լուծել է այդ խնդիրը։ Աշխատանքային ծանրաբեռնվածության բաշխումը հավասարաչափ է չհաշված առանձնացված բաժինները, ասում է փոխնախարարը, ուստի և պարգևավճարի չափն արդարացիորեն կհաշվարկվի ըստ բարձր կատարողականների։ Մակագրման համակարգը էլեկտրոնային է, այսինքն բաժնի պետը չի որոշում ես գործընթացը կամ ինչ գործընթացը, ինքը էլեկտրոնային բաշխման համակարգ է, և եթե տեղյակեք, մենք վերջում այս տարվա սկզբում գրեթե կարելի ասել անցել ենք ամբողջությամբ էլեկտրոնային նոր գործիքակազմի և հնարավոր բոլոր գործողությունները էլեկտրոնային են արվում։ Գեղամ Նազարյանին հետաքրքրում է, թե որ երկրի փորձն են ուսումնասիրել այս փոփոխությունը մշակելիս և արդյոք հաշվի առնված է հարկադիր ծառայողների գործողությունների արդյունքում հասարակության բարոյահոգեբանական կողմը։ Հաշվի առել եք, որ ինչ համակարգի հետ գործ ունենք և ինչ բարդ հոգեբանական իրավիճակներում են նրանց պատճառով հայտնվում մարդիկ, որոնք դատարանի որոշմամբ ստիպված են անել մի գործողություն, որ իրենք համառորեն չեն ցանկանում անել։ Արդյոք այս պարգևատրումը, չնայած որքան հասկացած մեծ գումարների մասին չի խոսքը, բայց եթե մարդը ստանում է 140 կամ 150 հազար դրամ, ասենք լրացուցիչ 60 հազար դրամը պարգևատրման կարող է դեր կատարել, որ իրենք ավելի ագրեսիվ իրենց պահեն,
այդ պարգևատրումը ստանալու համար։ Դատական ակտը պարտադիր է բոլորի համար եւ ենթակա է կատարման անկախ հոգեհուզական վիճակից, եւ հարկադիր կատարողը պարտավոր է կատարել այն, ասում է Լևոն Վալյանը։ Երկար քննարկումներից հետո հանձնաժողովն ի վերջո հաստատեց նախագիծը։ Հաջորդիվ հարցը կքննարկվի ազգային ժողովում։ Արևիկ Սարդարյան, Արմալուր։